Հայաստանում բոլորը ղեկավարներից սկսած մինչև շարքային քաղաքացիներ ռևանշիստական մտքերով պատրաստվում են Ադրբեջանի դեմ պատերազմի։ Այս մասի մարտի 5-ին կայացած խորհրդանելի ագումարն իստում իր ելույթի ժամանակ ասել է Միլի Մելիսի պատգամավոր Ֆազայիլ Աղամալան։ Նա ընդգծել է, որ Երևանը դաշեն կնքելով Ֆրանսիայի և Հունաստանի հետ փորձում է դրանք օգտագործել զինվելու համար։ Ադրբեջանը պայքարում է իր անկախության ու հինշխանության համար։ Մենք գնալու ենք մինչև վերջ, մենք ոչ մի ուժի առջև չենք հանձնվելու։ Աղամալիի խոսքով, քանի դեռ Հայաստանը գեր ժամանակակից զենքերով չի սպառա զինվել, Ադրբեջանը ռազմական գործողությունների միջոցով պետք է օկուպացիա սաստագրի իր 8 գյուղերը։ Իմ կարծիքով իրադարձությունների ընթացքը ամենևին հաճելի չէ։ Դիմելով մեր հարավթայինակիցներին ասում եմ, որ պետք է կամ սովորել թույլ չտալու Իրանի տարածքով տարբեր երկրներից Հայաստան զենք բերել, ինչպես դա եղել է հայրենական պատերազմի ժամանակ։ Ադրբեջանը խաղաղասեր քաղաքականություն է վարում, որը հիմնված է մարդկային արժեքների վրա։